ասենք մենք ուտելիք ենք նկարում կամ մեզ ենք նկարում, դա Հաջան։ Չէ, ես ուրիշ բան եմ ուզում ասեմ, ֆինանսական կյանքում կա մի հատ շատ կարևոր գործիք, որից սկսվում է մնացած ամեն ինչ, դա փաստաթղթավորումն է։ Այսինքն մենք պետք է քայլ առաջին գործարկը փաստաթղթավորենք, հետո նոր մտածենք մնացած ամեն ինչի մասին։ Նկարը ինքը, ես իդեպ 20%-ով ձեր հետ եմ խոսում։ Հա, ուշադրություն։ Նկարելը ինքը մեր կյանքն է փաստաթղթավորում։ Ուղղակի փաստաթուղթը ունենում է, չգիտեմ, ֆայլի տեսք, սենց թղթի տեսք, չէ։ Ես այս օրինակն եմ շատ սիրում բերել, շատ հաճախ, հա, իդեպ ձեզ ասեմ, փաստաթուղթը երբեմն ավելի կարևոր է, քան ինքը փաստը։ Այսինքն, եթե կա մարդ, որը անձնագիր չունի, այդ մարդը չկա։ Եթե կա անձնագիր, բայց չկա մարդ, կա մարդ։ Համաձայն եք։ Իրավաբանորը։ Այո, ինքը ընտրում է, ինքը վարկա վերցնում, ինքը չի տալի այդ վարկը, ինքը փախտում է, ինքը ռուսկի մեջ անում, իրա բռնում են։ Ինքը ընտրում է, ինքը տոշակա ստանում, ինքը կա այդպես։ Ինքը ամուսնանում է, ինքը ամուսնանից ոչ էլ ինքը կա։ Բայց հակառակը, երբ որ մարդը կա, բայց անձնագիր չկա, մարդը չկա։ Որտեղ եթե դեպքը կա, փաստաթուղթը չկա, դեպքը չկա եւ հակառակը։ Եթե ես հիմա թուղթ ստորագրեմ, որ ձեզ ամեն մեկի տվել եմ, ենթադրենք X չափի գումար, բայց չեմ տվել այդ թուղթը, վաղը դատարանում, դատարանը իօգուտ ինձ կասի, այո, վերադարձրեք Գրիգորի փողերը։ Անկախ նրանից, որ ձեզ այդ փողը չեմ տվել, հա։ Այսինքն փաստաթուղթը ավելի կարևոր է։ Եվ այ փաստաթուղթ ասելով մեր կյանքում ենք որ անդադար նկարվում ենք, դա մեր կյանքի դեպքերն են փաստաթղթավորում։ Ամուսնացած աղջիկները կհաստատեն, իսկ չամուսնացածները ավելի կհաստատեն, որ հարսանիքի փաստը համարվում է տեղի ունեցած ավելի շատ նրանով, որ հարսանիքը լավ նկարվում է։ Եթե հարսանիքը պատկերացրեք, մի բան չի նկարվել հարսանիքը, ոչինչ չի նկարվել, ոչ մի հատ չի նկարվել, հա կա ԶԱԳՍ-ի թուղթը, կա եկեղեցուն, չգիտեմ, եկեղեցուն ոնց է դա փաստաթղթավորում։ Հաջան։ Հա, մարդիկ էլ իրար սիրում են, իրար հետ են այդ պահին, բայց ոնց որ չեն ամուսնացել, ասում մի բան են չի, չէ։ Որտեղ չի փաստաթղթավորվել։ Ասացեք, հա եկեղեցում արձանում նայեք։ Հա, տենց ինչ-որ չի լինում, էլ ինչ-որ են որ մի հատ չգնաս իրարների այգի, մի հատ իրար տենց։ Սա կարևոր է։ Ես չեմ նկարաչը չես կարող ասես ոնց անցել։ Ուրախ անցել ոնց անցել։ Այսինքն ոչ մեկ իր հիշողության մեջ ոչ մի դեպք չի ֆիքսում։ Ֆինանսական կյանքում էլ այդպես երախտիկել։ Ցանկացած գործարք պետք է փաստաթղթավորվի, թե դա առանձին թեմա է, մի օր մենք այդ թեման իրար հետ քննարկենք։ Լավ, գնացինք առաջ, փաստորեն եկամուտը մեր ակտիվների աճն է, որի հետևանքով սեփական կապիտալը ավելացավ։ Հասկացանք, չէ, ինչի սեփական կապիտալը ավելացավ։ Սեփական կապիտալը ավելացավ, որովհետև ինքը ակտիվները մեր չավելացան պարտքերի հաշվին, էլի։ Հիմա պատկերացրեք, եկեք միացած բան հասկանանք, հա, ակտիվներն ավելացել են, նույն չափով ավելացել են պարտքերը։ Սեփական կապիտալը մնաց նույնը։ Երբ որ կազմակերպությունը սկսում է աշխատել առաջին օրը, շատ կարևոր բան եմ ասում երեխեք ջան, ուշադիր։ Սեփական կապիտալը դա այն գումարն է, որը ներդրվել կազմակերպությունում։ Երբ որ կազմակերպությունը աշխատել է որոշակի ժամանակ, ենթադրենք մի տարի, 2 տարի, ինքը որոշում է կասեցնի իր գործը, սեփական կապիտալը այն գումարն է, որը մնացել է ներդնելուց եւ եկամուտներով ավելացնելուց հետո։ Իսկ այլ կերպ ասած, սեփական կապիտալը դա ակտիվների այնքան մասն է, որը մնում է պարտքերը տալուց հետո։ Էլ եմ կրկնում շատ կարևոր, սեփական կապիտալը ակտիվների այնքան մասն է, որը մնում է պարտքերը տալուց հետո։ Երբ որ մենք աշխատավարձ ենք ստանում լատարե, հա, լատարեի տենց են ասում, լատարեի փողը տալիս ենք, չգիտեմ, 2 պարկ տալիս ենք, հատնում ենք տուն, մեր գրպանում ինչ մնաց, դա մեր սեփական կապիտալն է։ Հա։ Այսինքն ինքը հավասար չի ներդրած գումարը, պակասելի է, ինչ-որ։ Չէ, սեփական կապիտալ, հա, բիզնեսում եթե եկամուտ չլինի, քո ներդրած գումարը արագ մաշվելու է զրոյանը։ Այսինքն սեփական կապիտալը դա մեր ակտիվների այնքան մասն է, որը մեզ մնում է պարտքերը տալուց հետո։ Սա եթե կազմակերպությունը ունի պատմություն անցած ճանապարհ։ Կամ սեփական կապիտալը մեր նախնական ներդրած գումարն է, հա, որով մենք սկսում ենք մեր առաջի քայլերը, իսկ օրինակ, ասենց ասեմ, շատ խոշոր կազմակերպություններ, հենց մեր Հայաստանում էլ կան այս կազմակերպություններ, որ ոչ մի ներդրողի համար հետաքրքրություն չեն ներկայացնում։ Ինչի՞։ Տեսնում ես, անծայրացի տարածքներ ունի, ակտիվներ ունի, որովհետև իրանք սեփական կապիտալ չունեն։
Այսինքն երբ որ ներդրողը առնի տվյալ գործարանը, ինքը առնելու է ոչինչ։ Օրինակ, հա։ Պատկերացրեցինք։ Դրա համար երեխեք ջան, բիզնեսում շատ կարևոր է, որ դուք ունենաք սեփական կապիտալ։ Այսինքն ինչ-որ մի բան լինի, որը ձեր է լինի, հոսախ պարկով չի լինելու։ Իսկ Հայաստանում բիզնեսմենների, սկսնակ բիզնեսմենների ամենամեծ սխալը հենց ի սկզբանե ես ներողություն եմ խնդրում մեր բանկային ոլորտի աշխատողներից, որ վարկին եմ, հա, իրանց արած աշխատանքին եմ ուզում մի փոքր դեմ գնալ որպես մասնագետ, վարկով բիզնես սկսելը իմ կարծիքով ամենավատ իդեալներից մեկն է։ Իսկ ինչպես սկսել կարծիքայա, բայց չկա փող։ Եթե կարծիքայա, բայց չկա փող։ Մի քիչ վաղ վերցնելն է այդի համար։ Okay. Ես քեզ ասեմ, ես քո հարցին sense պատասխանում։ Եթե մենք ուսումնասիրում ենք հաջողված բիզնեսի օրինակներ, թե միջազգային, թե տեղական, ես ինքս ունեմ բազմաթիվ դիտարկումներ, բազմաթիվ օրինակներ, ամենախոշոր, ամենաառողջ կազմակերպությունները մի սկսում են ինչ-որ փոքր շատ բանից, բայց իրանց ունեցածից, հետո այդ փոքրը մեծացնում են։ Օրինակ նույն ԱԿՊԱ կրեդիտ ագրիկոլ բանկը, հա, ես խոսում էի տղերքի հետ, մի օր ասացին, որ բանկը ինքը եղել է մի հատ փոքրիկ սենյակ պրոսպեկտի վրա, ինչ-որ մի շատ փոքր 40-50 հազար դոլարով է սկսել գործունեությունը ընդհանրապես։ Հա, մի 10 քանի կամ ապրես։ Այսինքն, այն ներդրողները, որ մեկ էլ որ կտեսնես, $1 միլիոն վարկ վերցրեցին, ինչ-որ սարքեցին շինություններ, ինչ-որ խոշոր ներդրումներ արեցին, երեխեք ջան, եթե տվյալ բիզնեսմենը ինքը բիզնեսում արդեն կայացած տեսակ չի, 90%-ով դա դատապարտված անհաջողություն։ Դա ծառայություն բիզնեսի երկու տեսակ կա, մեկը դա ծառայությունների մատուցումն է։ Առանց գումար սկսել ամենահեշտը ծառայությունների մատուցումն է։ Ինչ-որ ոլորտի ծառայություն է, մեկին կամ հարցնի, եթե կա ինչ-որ բանի պահանջարկ, հաճախորդին հարցնում ես ապրանքը։ Այո, կապող ուղղակի։ Միշտ չի, որ բիզնեսի համար պետք է գումար ու շատ գումար։ Օրինակ ես իմ բիզնեսը սկսել եմ տարիներ առաջ ու սկսել եմ շատ փոքր, հա, հավաքած փողից ու խնամքով ավելացրել եմ ու ստացել եմ ակտիվների որոշակի քանակ։ Ինչը ես ինքս խորհուրդ եմ տալիս, այսինքն բիզնես սկսել վարկով, երեխեք ջան, ռիսկային է, շատ ռիսկային է, որովհետև դու չգիտես, դու շատ հարցեր դեռ չլուծած, արդեն տոկոսով փող ես վերցնում, այսինքն դու չլուծած դեռ վաճառքի խնդիր, դեռ մենեջմենթի խնդիր, դեռ, չգիտեմ, աշխատողների թիմի խնդիր, լիքը խնդիրներ կան բիզնեսում, որոնց մենք ժամանակ առ ժամանակ մեր սեմինարներին անդրադառնալու ենք։ Այսինքն ովքեր կուզենան բիզնեսով զբաղվեն, ես խորհուրդ կտամ բոլոր այդ առանձին ճյուղերը խորքային ուսումնասիրեք բիզնես սկսել։ Հայաստանում չկա բիզնես պլան հասկացողություն։ Հա, օքեյ, ես լրիվ համաձայն եմ Վիգենի հետ, իսկ բիզնես պլանը, երեխեք ջան, ինչ է, բիզնես պլանը դա հստակ ուսումնասիրության արդյունքում թվերով չափված ցուցանիշներ են, քայլեր են, արդյունքներ են, որոնց ակնկալիքը դու կարաս ունենաս։ Բայց ել եմ կրկնում, մասնագիտական, ուսումնասիրված, այսինքն դու պետք է ուսումնասիրես շուկան, դու պետք է տեսնես պոտենցիալ քանի հազար հաճախորդ դու ունես։ Առաջին քայլը, հետո այդ 1000, ասենք 3000 հաճախորդին ինչ քայլերով կարաս բերես քո մոտ, հետո իրանք ոնց կարան դառնան գնորդ, այսինքն քայլերի հաջորդականությունը բիզնես պլանում պետք է լինի հստակ, թվերով չափված եւ մասնագիտական, որպես վերլուծություն մասնագիտական։ Թե ինչ են անում մեր հայ չստացված բիզնեսի տերերը։ Խոշոր, վարկ են վերցնում, հա, կան, հիմա ծրագրեր կան, ինչն է շատ տենց ծրագրերը։ Բիզնեսի աջակցման ծրագիր, 16%-ով սկսնակ բիզնեսմեններին,